Բարև ձեզ. Իմ անունը Լեո Նիկոլյան, Ֆրանսա հայ լրագրող, ինչպես գիտեք, 100,000 փախստական կա Ղարաբաղից, Արցախից, որ գտնվում են Հայաստանում. Ես մինիմալը անում եմ իրանց համար, մի ընտանիք, որ իրանց անունը Հակոբյան ընտանիք, ու իրանց մոտ ապրել եմ, առաջի պատերազմից 91-ից 94. Կգնանք իրանց գայցելենք. Ալո. Okay. Ինչ որ մի ժամանակ բեյբի էր, մի երկու երեք տարեկան էր, բայց մի քանի տարեկան էր, 29, բայց դե ասում չեք քեզ, ես ով եմ, ես էլ Ալեքսանդր, իմ փոքրն էր, ուրան երեք էր, յա, բայց մի հատ էլ դեղա ունես, հա, դա դրան, հա, ուրեմն, Արի մոտիկ, Կարեն Հակոբյանը 1951-ին ծանոթացանք, Արցախ է գնում վերտալյոտով, եթե լավ հիշում ես, վերտալյոտը չհասավ Ստեպանակերտ, չհասած Գորից հետ են գեկել եղանակի պատճառով, հա, ու Երևան ենք իջել, դենց տեսա մի քիչ անհարմար վիճակի մեջա, ասեցի արի եղբայր, գնացինք այդ ժամանակ Արմենիա հյուրանոց, այդ ժամանակը չեն ուզում, ֆորմայով դայա Ղարաբաղից, ընդեղ գրիվ եմ արել, համար եմ տվել, մյուս օրը զանգում եմ Սերգեյ Վանցյան Էրեբունի այրոպորտի ղեկավարը, ռազմական, մյուս օրը ասեց, վերտալյոտ կա, բերեցի, համեցի քնից ու գնացինք Ստեպանակերտ. Իջնում եմ Ստեպանակերտ, ասում է, բա ուր ես գնալու, ասեմ հյուրանոց, ասում է, դենց բան չկա, ինքը մենակ էր իրադան մեջը, գինը գնացել էր Մոսկվա, երեխայի ունեցել, որ Երևան էր, Գարեն ասեց, էսի իմ դուննա, քո դուննա, բանալիա դվել, ու 91, 2, 3, 4, այդ կրիվներին, ազատվագրական ժամանակները, ես իրամոտ է ապրում, ու Գարենը, մի ժամանակ շատ վատարավ մի բա, հետի չեմ մորանա, 93-ին վերադարձել եմ Փարիզ մի շապատով, որպեսի կադրերը հանցնեմ Ֆրանսայի տելևիզորով,
Zărar îmi tohel se hamni vără, mi-i cu gumar îmi tohel, era hamar, vor ega, voți că fărtezi, voți ne asoți un tun vaci, mezmo, doi mach pernez, e to hasca sa vor dinți un tun vaci, o inii sunt ciorsiți, vor vera tarseli în Franța, e doi gheri mai asta, inii sunt ciorsiți, mod ieri sunt, dar ce desel, parcă stăzu, în ciori horișterii miciosov hamară gătelen, o ieri sunt, dar am țela, Շատ գոհ եմ, որ սա է, ինքնել, դիմել, ու բացկերաստում եմ ինչ վիճակում Արցախը թողեցին ու Երևանում են, ոնց ես դու։ Լավ է։ Չես փոխվել, միայն մի քիչ կաճառացել ես, ինձ նման, սպիտակ մազերով, բեխը բայց նույնն ես, մի հատ էլ ախպեր ունեիր։ Ես մի հատ ինձ գիտեմ։ Գրիվներին։ Չի, 18-ին արդեն։ 18-ին։ Մեկայն արդեն։ Դե հիմա ոնց է վիճակը, երբ եք եկել Հայաստան, այս վերջերը չէ, ինչքան ժամանակ եղավ։ Սեպտեմբեր 20-ին։ Սեպտեմբեր 20-ին եք։ Հա։ Ոնց ավտոյով եք եկել։ Կորնիձոր։ 7 հոգի մի ավտոյով եկել։ 7 հոգի մի ավտոյով։ Հա։ Հետո ոնց եք հասել Երևան։ Ես հետո եմ եկել։ Ես ուտավես հետո եմ եկել։ Ու Հայաստանի Հանրապետությունի կառավարությունը ինչ ձևով ես օգնում կամ նայում։ Երևի ոչ մի բանով, ես ծիծաղը հասկացա ինչ ասել ասածը։ Մեզ օգնությունը պետք է որ բնակարան լինի, բնակարանը բավարարին գոնե։ Բայց հետաքրքիր է մի բան, Իսրայել-Պալեստին Ղազա Վահագն Խաչատրյանը նախագահը շատ մտահոգ է, բայց Արցախի մասին ոչ մի խոսք չկար ու չերևաց։ Ես չեմ հասկանում, ես երկիրը չեմ հասկանում։ Ես ոնց հասկանամ։ Տոշակը սեն չեն տալի։ Դու հիմա տոշակի ես, բա տոշակը չեն տալիս։ Հալամեր բանը շատ չեն տուլ։ Հալամ չկա, բար չկա։ Ոչ մի տոշակ, ոչ մի բան։ Ինչ են ասում, պատճառը ո՞րն է։ Ոչ մի բան չեն ասում։ Որտե՞ղ էս, մարակ ինչ պիտի ասեմ, թե ինչ չկա։ Հալամ ձեր հարցը ուղղում է։ Դե ոնց է ուղղում, ինչ է ուղղում չի։ Իսկ ոնց եք ապրում, այստեղ փաստորեն վարձով եք։ Փաստորը ոչ թե վարձով եք, որ դա կարոջի դրամասի ես քիչ եմ ուզում։ Հարցը նրանում է, որ այս մարդը հարցն ու պատրաստ չի։ Հալամ պատրաստ չի, պիտի ոնց դառնալ։ Այս մարդը ասա եկիք մնացիք, ձմեռնա որ դուրսը մոչ մնանք։ Հարկը եկել եք հալամ մնում եք։ Բայց ինչով եք ապրում, այ տեսնեք որ եկել եք։ Այս բան են դա, մի անգամ 100 հազար տվեին, մի անգամ 50 հազար տվեին։ Մեկել պոմոշեր նույն կարուկո ծովախր մակարոնա վեր միշելա ձեցա։ Գողապետարանա։ Կանսեր գողապետարանա, բերում է, խավերա Սենց եկել եմ, որ ինչով եմ, մեկերը չունեք, որ լամիքին։ Են էլ դունը, որ պապենական, հայրական դունը, ու իրա հայրը շատ ճանացված մարդ էր Ստեպան Ագերդում, դոկտոր Հակոբյանը, միշտ ասում է Գարեն Հակոբյանի մոտ էի մնում, հա, դոկտոր Հակոբյանի դղեն։ Ձեր հայրը բժիշկ է եղել։ Հա, առաջին 45 տուրի պատերազմին։ Ոտով գնացել է Բերլին հասել, ոտով։ Չէ, իսկ Արցախյան պատերազմի ժամանակ շուրջը ինքը 93 տուրի մահացել է։ Հա, հասկացա։ 75 տարեկանում մահացել է։ Չես փոխվել։ Չի փոխվել։ Բա ո՞նց եք կարողանում Հայաստանում, հասկանալ եք ձեր հայրենիքն է, բայց այնտեղ ամեն հիմա, այսպես ասած, մոլորության մեջ չեք, խառնված չեք, չեք կարող։ Հաքսիսկի հալամ շոկում է։ Բաս մեկ է, պետի հարմարում ենք արդեն։ Երեզ ինձ է հարմարում ենք։ Պրոստը մեզ համար դժվար է, այն ջայերները համար մի քիչ հեշտ է կարող։ Բաս մեզ համար շատ է դժվար։ Արցախյան ազատագրական առաջին պատերազմին մասնակցել եք։ Այո։ Շներով։ Հիշում եմ շներով։ Մենակ շները չի լալու։ Չէ, բայց դու շատ շներով էր։ Բանակի շներով։ Շների հրամանատարն էի։ Բայց հետո սաղ մարդակերտաշոտ ճանում դեղ պոգումը նաչքի մնեի սախեն։
Երկուսը տեր մեծ ներդրում ունեք արցախյան ազատագրական պայքարին, պարոն Նիկոլյան, դուք էի։ Դուք էի վիրավորված, մեր տուն էի, որ հաթակըմ։ Որ վիրավորվել եմ։ Հաշտրեց հանվել։ Որ վիրավորվել եմ, ընդե հոսպիտալում էի, եկավ ամեն օր էլ գալիս էր մոտս, հետո հոսպիտալից դուրս եկա, այդ էս կադրը ունեմ Փարիզում, դե Կարինա այդքան ինձ խնամեց, ոնց որ հայրս մայրս լիներ, հիմա ամենահարազատ աղբերն է, այդքան արեց իմ համար, այդ իմ մինիմալը, որ այսօր գամ ու ես պետք անեմ, ու պետք նորից խնդրեմ Ազնավուխ ֆոնդ, Նիկոլա Ազնավուրին, Հայօգնության միություն, ինչ կազմակերպություն գա անում են, դե թողանեն, քանի որ այսօր եթե մեր կառավարությունը Հայաստանի պարոն մեծ հարգով վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա խմբերը տքած ունեն, մենք ի վերջո հայ ենք, ու հայը պետք է օգնի հային, լինի ամեն մյուս աշխարհի կողմից։ Պարոն Նիկոլյան, իսկ դուք այդ տարիներին նկարահանում էիք ազատագրական պայքարը և տարածում էիք միջազգային տարբեր միջոցներում։ Այո, մոնտ էի կադրերը, որ սա տեսել էիք, այդ իմ կադրերն ա եղել, Բետոհե Վոնդյանը Սրխավենտ գյուղում, որ սամալիոտ նա խփել 6000 ժամ մինչև այսօր բահաձեմ, դա մեր պատմությունն ա, Մոնտ Մելքոնյանի հետ, որ ասում էր, եթե մենք կորսնցնենք Արցախ, մենք կորսնցնենք մեր վերջի էջնալիներու, բայց հիմա շատ մտահոգ եմ Արցախի դեպքում, Սյունիքի հարցը, քանի որ ես վերջերս շատ եմ եղել Սյունիքում, Ղապանում, ու Ղապան Մեղրի գնալու այն հանդով հավորավիճակը այդքան մտել են հող են վերցրել, վաղանախ կարող է Ազրանջանի Հայաստանը կորսնցնենք, բայց չգիտեմ ուր ենք գնալու։ Դուք նաև գիտեմ, որ շրջափակման ժամանակ Կորնիձորում եք եղել, այնտեղ ինչ եք տեսել։ Այնտեղ ճիշտ ասած ասել եմ մինչև պոստը, մինչև Լաչին, հիմա չեմ կարող ասեմ, ով ինձ օգնեց, քանի որ պետք է պաշտպանեմ, Կորնիձորում շատ եմ եղել, այդ մեքենաները, դե գիտեմ, դերասանություններ, քանի որ Ադրբեջանը չի թողի ոչ մի բան, թեկուզ Ֆրանսիայի կողմից, Աննի Հիդալգո, Կաբելարանից, դե էտի պոլիտիկ շոու էր, բայց այդ նույն պոլիտիկայի մեջ, դե իրականություն գա, որ շատ ցավալի է այսօր, շատ ցավալի է, դե գիտեմ, որ արդեն գանսպյուրկը հայեր, որ արդեն հոգնած են, ասում են 30 տարի միայն մեզ դավարի դեղ ընդնում, որ օգնենք, բայց այսօր իրոք կա ժողովուրդ, որ պետք է օգնել, քանի որ սրանք Արցախի ժողովուրդը մեր հպարտությունն են, որ ասում են մենք ենք մեր սարերը, մենք ենք մեր լերները, իրանք այդ սարերը, լերները ոչ միայն բաղեցին, այլ մեր հողերը ազատագրեցին, ու հիմա նայեց եք ինչ վիճակում են, դե ամեն հայի բարտագրությունն է, ոչ միայն Հայաստանի, Երևանի, որ նստած են կաֆեներում, սրճարանում ու կեֆ են անում, այլ սպյուրկահայերին, մենք ունենք 12 միլիոն սպյուրկահայ, նայեցեք օրինակ Իսրայելը սպյուրկը ոնց է գողքին հայրենիքին, պետք է օրինակ վերցնենք իրանցից ու վաղուց էթի պետք է լիներ, դե այսօր Հայաստանի հողը կայսերությունի ժամանակը այսքան էր, այսքան է մնացել, Արցախն էլ գործընծրեցինք, վախենում եմ վաղնել, ուրիշ բաներ շատ գործնենք, բայց դա գաղված է համաշխարհային մեծ բեդություններից, ինչ են որոշում մեզ համար, քանի որ մենք դգարենք այդ շախմատի խաղի վրա, դա է մեր սխալը, մենք դգարենք։